Թեոդիտոն գաղատացի և անկյուրիայում նահատակված 7 կույսեր։ Թեոդիտոնը կամ Թեոդոտոսը գաղատյայի անկյուրիա քաղաքում ապրող գինևաճառ էր և ապրել է 3-ից 4 դարերում։ 4 դարի սկզբում Դիոկլետիանոսի հալածանքների ժամանակ Թեոդիտոնը շարունակ օգնություն է մատուցում քրիստոնյա բանտարկյալներին, թաղում մեռածներին, իր տուն նապաստարան դարձնում հալածվողների համար։ Գաղատիայի Թեոդեկնոս կուսակալը ձերբակալում է 7 քրիստոնյա կույսերի, որոնցից մեկը Թեոդիտոնի մորաքույրն էր, և բազմաթիվ չարչարանքների ենթարկելուց հետո քարեր կապելով նրանց պարանոցներին ջրամույն անում։ Թեոդիտոնն ուրիշ քրիստոնյաների օգնությամբ գնում և լճից հանում է նրանց մարմինները և թաղում։ Երբ սա հայտնի է դառնում անկյուրիա քաղաքի իշխանություններին, քաղաքի բոլոր քրիստոնյաները ենթարկվում են ծանր նեղությունների։ Թեոդիտոնն անձամբ գնում և հանձնվում է դատավորին, նրան ենթարկում են ծանր չարչարանքների, ապա գլխատում։ Նրա և 7 կույսերի նահատակությունը տեղի է ունեցել 303 թվականին։ Պահպանվել են 7 կույսերի անունները, որոնք են Տեկուսա, Աղեքսանդրա, Կղոդիա, Փեննա, Եվպրասիա, Մատրոնա և Յուղիտա։